Ծառուկյան դաշինքի պատգամավորի Թեկնած ու Արա Զուրաբյանը հայտարարեց, որ իրենք որպես ՀՇ կուսակցություն կարող էին առանձին մասնակցել ընտրություններին, սակայն կարծանագրեին, որ չստացվեց ու իրենց ծրագրերը չէին իրականանա։ Հիմա կարծում եմ, որ սա ավելի ճիշտ ընտրություն էր, հավատացած եղեք, եթե իմ պատկերացրած ճանապարհով այս ամենը չընթանա, ես նույն պահին վայր կդնեմ այդ մանդատը ու կհեռանամ։ Ծառուկյան դաշինքին միացած Արարատ Զուրաբյանը հատկապես կարևորում է իր տնտեսական ծրագիրը, որն առաջարկում է 15 դրույթներից բաղկացած փոփոխություններ։ Շատ ընդգրկում են այդ 15 կետերը, բնականաբար քաղաքական ուժը նաև քննարկում է տարբեր ուղղություններ, տարբեր ծրագրեր, որոնց կանդրադառնանք հետագայում, երբ որ արդեն ընտրությունները կավարտվեն։ Արարատ Զուրաբյանը հայտարարեց, որ ինքը եվրոինտեգրման կողմնակից է, սակայն դաշինքը այլ կողմնորոշում ունի, բայց հաշվի առնելով, որ արտաքին քաղաքականության ծրագրում եվրոինտեգրման մասին հիշատակված է, ինքը բավարարվում է։ Ծառուկյան դաշինքի ծրագրում էլ այս ուղղվածությունը բավականին ծանրակշիռ է, միգուցե ոչ այն ծավալների, որ իմ համար ցանկալի կլիներ, բայց կարծում եմ այստեղ անելիք ու աշխատելու, ասենք, դաշտ կա շատ հսկայական։ Ծառուկյան դաշինքի պատգամավորի Թեկնած ու Արա Զուրաբյանը կարևոր է համարում քաղաքական ուժի նախընտրական ծրագրում, բացի տնտեսական ուղղվածությունից, նաև արտաքին քաղաքականության ոլորտում անելիքը։ Զորափարյան, ժամը լրատվական։